Բարև ձեզ, հարգելի հեռուստատի տողներ, մենք այս պահին Գորիսում ենք գտնվում, Գորիսի հաշվառման կենտրոնի դիմաց ենք, այստեղ քաղաքացիների Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների հոսքը չի դադարում, նրանք շարունակում են այստեղ հաշվառվել, սնունդ և անհրաժեշտության դեպքում դեղորայք ստանալ, ինչպես նաև այս կետից տեղափոխվում են իրենց կեցավայրեր, որտեղ որ պետք է ժամանակավոր բնակություն հաստատեն, թե Գորիսում այս պահին հաշվառման ինչպիսի տվյալներ ունենք, կփորձենք պարզել մեր զրուցակցից, իմ զրուցակիցն է Սյունիքի մարզպետի խորհրդական Կարեն Բալյանը։ Բարև ձեզ, պարոն Բալյան, խնդրեմ մեր հեռուստատիտողներին ներկայացնեք, թե այս պահին Հայաստան եկած մեր հայրենակիցներից քանիսն են Գորիսում հաշվառվել։ Ինչպես նշեցիք, շարունակվում է հոսքը ինտենսիվ մնալ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների։ Ժամը 19:00-ի դրությամբ հաշվառվել է 54,904 մեր հայրենակից այստեղ։ Ուզեմ նշել, որ հսկայածավալ մեծ աշխատանք է իրականացվում, տեղում աշխատանքները համակարգում է մարզպետի աշխատակազմը, և առանձնահատուկ պետք է ասեմ, որ շատ մեծ ու հսկայական գործ է կատարում մեր կամավորները, ուսանողներ, դպրոցականներ, պետական կառույցի աշխատակիցներ, մեր բոլոր կամավորների աշխատանքը հատուկ ուզում եմ նշել, որ շատ մեծ ու անգնահատելի աշխատանք է իրականացվում նրանց կողմից։ Այստեղ քաղաքացիներին ինչ օգնություն է ցուցաբերվում, հոգեբանական աջակցություն արդյոք կա թե չէ, որովհետև բնականաբար Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները նաև այդպիսի աջակցության կարիք ունեն։ Այստեղ 24 ժամյա ռեժիմով շարունակվում են աշխատանքները ոչ միայն հաշվառման, այլ նաև աջակցման, տեղափոխման և տեղում կարիքների հոգալու աշխատանքները, այո, ամենատարբեր կարիքներին տեղում փորձում ենք լուծում տալ, նաև հոգեբանական, սննդի, բուժօգնության և բազմաթիվ այլ հարցեր տեղում լուծվում են, ընդգրկված են, ինչպես գիտեք, ամենատարբեր գերատեսչությունների ներկայացուցիչներ, որոնք իրենց թիմերով նույնպես աշխատում են իրենց ոլորտներով։ Գիտենք, որ տարբեր մարզերում տեղավորվում են մեր հայրենակիցները, մարզպետարանը որտեղ է տեղավորում մեր հայրենակիցներին, Սյունիքի որ համայնքներում հատկապես, և ինչ տեղերում են նրանք բնակություն հաստատում, հյուրանոցներ, հյուրատներ, թե այլ օբյեկտներ ևս ներգրավել են այս աշխատանքին։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին այստեղ հաշվառումից հետո տեղավորվում են Հայաստանի բոլոր մարզերի ամենատարբեր համայնքներում, Սյունիքի մարզում տեղակայվել են բոլոր համայնքներում, այսինքն բոլոր համայնքները ընդունել են բռնի տեղահանված մեր հայրենակիցներ արդեն, տեղավորվում են թե ժամանակավոր կացարաններում, թե հյուրատներում, թե հյուրանոցներում, թե տներում, թե հյուրընկալ տներում, ամենատարբեր, այսպես ասեմ, վայրերում, որտեղ կարող ենք ապահովել գիշերակաց։ Ինչ պայմաններով են նրանք այնտեղ բնակվում, հա, պետությունն է հոգում ամբողջական ծախսերը նրանց բնակեցման։ Այո, պետությունը ամբողջական ծախսերը, հակարի կամուրջը հատած մեր բռնի տեղահանված ամեն մի քաղաքացու կարիք, կառավարությունը հոգում է։ Այս պահին արդյոք Սյունիքում կան տեղեր, որտեղ դեռևս կարող են բնակեցվել, այսինքն որտեղ կարող են տեղափոխվել բռնի տեղահանված մեր հայրենակիցները։ Տեսեք, հիմնականում Սյունիքի մարզը այս պահին հյուրանոցային առումով համալրված են համարում, բայց ընթացքում անընդհատ թարմացում են տեղեկությունները նոր տեղերի, որտեղ կարող են մարդիկ մնալ, և մենք լրացնում ենք, ուղարկում ենք նաև այդ տեղերը։ Մեծամասամբ Հայաստանում տեղավորվել են այս պահին Սյունիքի մարզը։ Այսինքն նաև հասարակ քաղաքացիներ են մասնակցում այս գործընթացին, առաջարկում իրենց տները մնալու համար։ Այո, նաև քաղաքացիներ են հիմա առաջարկում իրենց տները, և որոնք պատրաստ են հյուրընկալել մեր հայրենակիցներին, մենք նաև ուղարկում ենք այդտեղ։ Եղավ, շնորհակալություն, պարոն Բալյան։
Հարգելի հեռուստատի տողներ, մենք սրուցում ենք Սյունիքի մարզպետի խորհրդականի հետ, ով ներկայացրեց, թե ինչ է կատարվում Սյունիքում, ինչ գործընթաց են անցնում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները։ Լուրերի նկարահանող խումբը շարունակում է աշխատել Սյունիքի մարզում, հետևելով իրադարձությունների ընթացքին։